1988-ի փոթորկալի իրադարձությունների, հանրահավաքների, ցերեկային և գիշերային ցույցերի ժամանակաշրջանում ծնվել, ամրացել և արդեն 30 տարի Հայաստանի քաղաքական դաշտում իր ուրույն ու պատվավոր տեղն է զբաղեցրել սահմանադրական իրավունք միություն կուսակցությունը։ Այն հիմնադրվեց սկզբում որպես Երևանի 26 կոմիսարների շրջանի սահմանադրական խումբ, 15 հունիսի 1988 թվական, երբ 1988-ի հունիսին Երևանի անկախության հրապարակում կոչ արվեց ստեղծել կամավորների խմբեր, ՀԽՍՀ գերագույն խորհրդի պատգամավորների հետ աշխատելու համար։ Այդ օրերին եռացող հրապարակում հայտնվեց ցուցանակ 26 կոմիսարների շրջան, որի տակ հավաքվեցին այն մարդիկ, ովքեր հետագայում ստեղծեցին սահմանադրական իրավունք միությունը։ Այդ շրջանների համեմատ 26 կոմիսարների շրջանի ներկայիս Արաբկիր սահմանադրական խումբ սկսեց առանձնանալ նրանով, որ ոչ միայն Ղարաբաղ կոմիտեի որոշումների կատարումն էր իրականացնում, այլ նաև շատ անգամ բարձրացնում էր հարցեր, հանդես էր գալիս նախաձեռնություններով, բռնվում էր վեճի Ղարաբաղ կոմիտեի հետ։ Խմբի հավաքատեղին էր Կոմիտասի Պողոտայի շուկային հարակից Կույրերի միավորման մշակութային պալատը, որի տնորեն Լևոն Ղուկասյանը, կամ ինչպես իրեն անվանում էին խմբում պարոն Լևոնը, նույնպես խմբի հիմնադիր անդամներից էր, համակարգում էր խմբի աշխատանքները։ Շաբաթը մեկ տեղի ունեցող ընդհանուր ժողովներում հավաքվում էին մինչև 120-150 մարդ։ 88-ին այս շենքում առաջին անգամ հիմնադրվեց այդ կազմակերպությունը, Հայկ Բաբուխանյան, Հրանտ Խաչատրյան, ձեր ժողովրդի ծառա ես, Լևոն Ղուկասյան, որով ես կարողացել եմ օգտակարել ոչ թե միայն սահմանադրական իրավունք միությանը, այլ նաև ամբողջ կազմակերպական աշխատանքներին, որոնք տեղ չեն ունեցել, նույնիսկ եղել է դեպք, որ ստիպված է եղել մեր տանը անցկացնել որոշ ժողովներ։ ՝ 1989 թվականի ապրիլի սկզբին հիմնվեց սահմանադրական իրավունք միություն։ Այդ օրվանից Հայաստանի քաղաքական դաշտում առանց ընդհատումների գործում է սահմանադրական իրավունք միությունը, բարձր պահելով ազգային արժանապատվության, ազատության, անկախության, արդարության և վերամիավորման դրոշը, վաստակելով հայ ժողովրդի հարգանքը և հավատը։ Նշենք նաև, որ Սիմն իր ստեղծման պահին, Կոնկուսի իշխանության օրոք, Հայաստանում երկրորդ քաղաքական կազմակերպությունն էր, ազգային ինքնորոշում միավորումից հետո և միայն ամիսներ հետո ստեղծվեց ՀՀՇ-ն։ Նույն ընթացքում 1989 թվականի օգոստոսի 11-ին Սիմն իր գաղափարախոսությունը լայնորեն տարածելու նպատակով որոշեց հիմնել իրավունք թերթը, որը սովետական միության պայմաններում սկսեց հրատարակվել կիսաընդհատակում և այսօր իրավամբ կարելի է անվանել անկախ Հայաստանի ամենահին թերթը, որը հետագա տարիներին դարձավ նաև ամենաընթերցվողը Հայաստանում։ Իրավունքի առաջին խմբագիրն էր Հովհաննես Գալաջյանը։ Թերթի առաջին համարը լույս էր տեսել 300 օրինակ տպականակով, A4 ֆորմատով և վաճառվում էր 1 ռուբլով։ Անդրանիկ համարի խմբագրականում ասված էր. «Սահմանադրական իրավունք միությունը ժողովրդավարական սկզբունքներով ստեղծված ազատ կազմակերպություն է, որը ղեկավարվում է ընտրովի խորհրդի կողմից. Նա իր կազմում ունի մասնագիտացված հանձնախմբեր, որոնք են տնտեսական աշխատանքի, կազմակերպչական, մարդու իրավունքների, արտաքին կապերի և խմբագրական. Խմբագրական հանձնախումբը սկսում է նույն պաշտոնաթերթի հրատարակումը, նպատակ ունենալով ծանոթացնել ընթերցողին միության գործունեության հետ, լուսաբանել իրավական պետության ստեղծման հետ կապված խնդիրները, քննարկել տարբեր օրինագծեր և հայ ազգի առջև ծառացած խնդիրների լուծման ուղիներ, ինչպես նաև իրականացնել անկախ տեղեկատվություն»։ Թերթում տպագրվելու են ինչպես միության պաշտոնական տեսակետն արտացոլող, այնպես էլ այդ տեսակետի հետ չհամընկնող նյութեր։ Անդրադառնալով իրավունք թերթի անդրանիկ համարի խմբագրականին, նշենք, որ այդտեղ փաստված են ոչ միայն կուսակցության ռազմավարական նպատակները,
անկախ, իրավական, ժողովրդավարական պետության ձևավորումը, այլև սահմանված է իրավունքի ապագա գործունեության պլատֆորմը, շեշտելով, որ թերթը գործելու է լիակատար ազատություն, լայնախոհություն, բազմակողմանի տեղեկատվություն տրամադրելու սկզբունքներով, այն է իրականացնել անկախ տեղեկատվություն և տպագրել նաև նյութեր, որոնք չեն համընկնում Սիմի պաշտոնական տեսակետի հետ։ Շեշտենք, որ այդ ազգային ու ազատասիրական ձգտումները և մոտեցումները արտահայտվում էին սովետական միության ժամանակ, երբ բոլորովին անվտանգ չէր խոսել անկախ Հայաստանի մասին։ Ազատ մամուլի գաղափարը, որը դրվեց իրավունքի հիմքում, աննախադեպ իրականություն էր գրաքննության պայմաններում տպագրվող սովետական մամուլի համար։ Առավել կարևոր էր, որ իրավունքը, լինելով կուսակցական պաշտոնաթերթ, դրսևորում էր լայնախոհություն, հրաժարվելով նեղ կուսակցական խոսափող լինելու կարգավիճակից, ինչը նույնպես անսովոր էր ԽՍՀՄ-ի պայմաններում։ Սակայն հենց այդ սկզբունքները, որոնք իրավունքը պահպանեց մինչ օրս, թույլ տվեցին Սիմի պաշտոնաթերթին հայ հասարակության կողմից ընկալվել ոչ թե որպես կուսակցական թռուցիկ, այլ առաջադեմ և համարձակ թերթ, որն արտահայտում է ամբողջ հասարակության իր ձերը և մտահոգությունները։ Այսօր անկախ Հայաստանի Հանրապետության ձևավորման ակունքներում կանգնած կուսակցություններից մեկի, Սահմանադրական իրավունք միության և անկախ Հայաստանի ամենահին թերթի 30 ամյակն է։ Դժվարին էր իրավունքի ուղին և նրա ներդրումը Հայաստանի Հանրապետությունում մամուլի կայացման ու զարգացման մեջ։ Իրավունքի պատմությունը ինչ-որ չափով Հայաստանի Հանրապետության ձևավորման և կայացման պատմությունն է։ Քանի որ իրավունքը ստեղծվեց և գործում է Հայաստանի Հանրապետության կայացման և ամրապնդման նպատակով և ժամանակաշրջանում, ու իրավունքի պատմությունն անբաժանելի է Հայաստանի Հանրապետության պատմությունից։ Պատմել Սիմի և իրավունքի անցած ուղու մասին նույնն է, թե խոսել անկախ Հայաստանում քաղաքական համակարգի, բազմակուսակցականության և ազատ լրատվական դաշտի ձևավորման մասին։ Իրավունքի ուղին ներկայացնում է, թե ինչ է նշանակում տասնամյակներ շարունակ մնալ քաղաքական պայքարի առաջին գծում և ինչ կամք ու անձնազովություն է պահանջում այդ, ինչ որտեղ անշնորհակալ, սակայն հոգու և մտքի թելադրած գործունեություն։ Հատուկ շնորհակալություն ենք հայտնում Սիմի և իրավունքի բարեկամներին, որոնց աջակցությունը մեզ թույլ տվեց ստեղծել, պահպանել ու զարգացնել կուսակցությունը ու թերթը։ Շնորհակալություն ենք հայտնում Լև Գրուպ փաստաբանական գրասենյակի աշխատակիցներին և նրա ղեկավար Լևոն Բաղդասարյանին ամենադժվար պահերին իրավունքի կողքին լինելու համար։ Ինչպես նաև իրավական հարթության մեջ ազգային արժեհամակարգը հարձակումներից պաշտպանելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում մեր թերթի հետ համագործակցած մտավորականներին, քաղաքական գործիչներին, հրապարակախոսներին։ Բոլոր դեպքերում Սիմին և իրավունքին հաջողվեց տարիների ընթացքում ստեղծել իրենց բարի անունը, չամաչել և ոչ մի քայլի համար, կերտել անբասիր և օրինակելի կուսակցություն, զգալի չափով մասնակցել մեր անկախ Հայաստանի կառուցմանը, ազդել քաղաքական և հասարակական գործընթացների վրա։ Իրավունք թերթը դարձավ նորանկախ Հայաստանի ամենահին և ամենամեծ թերթը, որը մշտապես կանգնած է մարդու իրավունքների պաշտպանության և ժողովրդավարական սկզբունքների զարգացման դիրքերում, ազգային արժեքների և մշակույթի զարգացման մեջ հսկայական դեր է ունեցել և ունի, և ընթերցողների մեջ ձեռք է բերել ազգի և արդարության համար աննկուն մարդիկի բարձր համբավը։ Սահմանադրական իրավունք միություն կուսակցությունը 30 տարի է, ինչ ամենաակտիվ կերպով գործում է Հայաստանի քաղաքական դաշտում։ Հստակ հետևելով իր սկզբունքներին ու պայքարելով հանուն մեր հայրենիքի ու ազգի։ Սիմը կանգնած է Հայաստանի անկախության ակունքներում։ Ունեցել է հսկայական ներդրում Արցախի վերամիավորման հարցում։ Մշտապես պայքարել է ու պայքարում է ազգային արժեհամակարգի պահպանման, Հայաստանի իրական ինքնիշխանության, անվտանգության, Հայաստան երկրում իրական արդարության, քաղաքացիների իրավունքների պաշտպանման համար։ Սիրելի հայրենակիցներ, դուք գիտեք, որ մեր կուսակցությունը երբեք չի շեղվել իր գաղափարախոսությունից, ամեն օր պայքարել է մեր ազգի և հայրենիքի ապագայի համար։
մեր քաղաքացիների իրավունքների համար։ Մենք երբեք չենք վախեցել ասել ճշմարտությունը եւ ունենք ամբից կենսագրություն։ Մենք ապրում ենք այնպես, ինչպես մեր ժողովրդի մեծ մասը։ Ծանոթ ենք Հայաստանի շարքային քաղաքացու առօրյա դժվարություններին եւ հոգսերին, ապագայի նկատմամբ ունեցած մտավախություններին, ինչպես նաեւ երազանքներին ու իղձերին։ Կեցցե հայ ազգը, հայոց միացյալ պետությունը, հայ առաքելական եկեղեցին, հայ ընտանիքը, Հայաստանի աշխատավոր ժողովուրդ։ Սահմանադրական իրավունք միության ձեռքբերումներից էր նաև Իրավունք TV-ի ստեղծումը 2018 թվականին, որի պատասխանատուն է Արամ Վարդանյանը։Տարիների ընթացքում տեղի ունեցած բարդ և դրամատիկ իրադարձությունների միջով անցնելով, այսօր ամփոփելով կուսակցության և թերթի նվաճումները տվյալ ժամանակահատվածում, վստահությամբ ենք նայում կուսակցության և իրավունքի ապագային, ինչի հիմքը տալիս է այսօրվա Սիմի երիտասարդական թևը, իրավունքի երիտասարդ լրագրողները, մեր հայրենասեր, փայլուն կրթված, փոխարինող սերունդը։